Ես անձամբ համարում եմ, որ իմպիչմենտը եթե չունի փողոցային մոբիլիզացիայի գործիքակազմ, ապա աննպատակ է։ Գուցե նպատակը բարի է, բայց մեթոդը դրան հասնելու չի տեղավորվում քաղաքական ռացիոնալ հաշվարկների տրամաբանության մեջ։ Գուցե հիմա նախաձեռնողները շատ լավ գիտեն, որ դիցուք 36 ստորագրություն պետք է կարողանան հավաքել, որովհետև Հայաստան դաշինքը նշեց, որ 28 ստորագրությունը տալիս է իր, 6-ն էլ եթե գումարվում է, 34, մնում է 2 պատգամավորի։ Գուցե իմպիչմենտը նախաձեռնողը ինքը պետք է այդ երկու ձայների մասին մտածի, որ նվազագույնը հարցը բերվի օրակարգ։ Հարցի մյուս կողմն է, ի դեպ, թե ում ես դու ներկայացնում։ Հայրենակ պատիվ ունեմ խմբակցությունը ասում է, մեզ համար կամ հանրապետական կուսակցություն, մեզ համար որևէ նշանակություն չունի, կարևոր այս իշխանությունից ձերբազատվելն է, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել, որ որքան էլ հականիկոլ ֆրոնտում ցանկություն լինի ձերբազատվել գործող վարչախմբից, մարդիկ շատ տրամաբանական հարց են տալիս, ապա մենք ում հետևից ենք գնում։